Հիդրոթերապևտաբանության և մոնիտորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից տեղեկացնում են եղանակի կանխատեսման մասին ապրիլի 3-ից 8-ն ընկած ժամանակահատվածում։ Երևանում ապրիլի 3-ի ցերեկը, 4-ին, 6-ի ցերեկը, 7-ի գիշերը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Ապրիլի 5-ի երեկոյան ժամերին, 6-ի գիշերը, 7-ից 8-ի ցերեկը սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Մարզերում ապրիլի 3-ի ցերեկը, 4-ից 8-ին առանձին շրջաններում օրվա ընթացքում սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյան արագությամբ։ Ապրիլի 3-ին և 6-ից 8-ին առանձին շրջաններում սպասվում է քամու ուժգնացում 16-ից 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։